Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չնայած դեռևս չի հայտարարել պաշտոնական նախնական տվյալները նախագահական ընտրությունների, բայց եթե գումարում ենք Ստեփանակերտ քաղաքի 7 շրջանների եւ Երևանի ինտրատեղամասի ցուցանիշները, ըստ աղյուսակավորման ստացվում է, որ Արայիկ Հարությունյանի օկտին քվյարկել է 39.860 քաղաքացի, որը կազմում է ընտրողների 87%-ը, իսկ նախագահի թեկնածու Մասի Իսմայելյանի օկտին քվյարկել է 5.428 քաղաքացի, որը կազմում է մոտ 12%-ը։ Հիշեցնեմ, որ ընտրություններին մասնակցել է 47.165 քաղաքացի, իսկ Արցախում ընտրելու իրավունք ուներ 104.777 քաղաքացի։ Ազատ Հայրենի կուսակցության մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը, անդրադառնալով ցուցանիշներին, Facebook-յան էջում նշել է, եւս նշել է, որ 87% Արայիկ Հարությունյանի օկտին արդեն եղել, եւ գրառում է արել, որ հաջորդ նախագահը արդեն Արցախի հաջորդ նախագահը հայտնի է, նա Արայիկ Հարությունյանը, եւ շնորհավորել է բոլորին։ Ասեմ, որ այսօր ժամը 11-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սրբուհի Արզումանյանը արդեն պաշտոնական նախնական տվյալները կներկայացնի հենց այստեղից եւ հայտնի կդառնա վերջնական անունը։ Ժամը 12-ին արդեն Արայիկ Հարությունյանն է խոստացել մամուլի ասուլիս եւ կպատասխանի լրագրողների հարցերին։ Ասուլիսներ կունենա նաեւ դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունները, ինչպես նաեւ ռոպեներ անց հենց տեղեկատվական կենտրոնից ազգային Հայաստանի ազգային ժողովի դիտորդական խումբը հանդես կգա ասուլիսով, որը կարող եք հետևել մեր եթերում, ինչպես նաև meklurer.am-ի միջոցով։ Այս ժամի համար թերևս այսքանը, Արթուր։ Լիլիթ, եկալի է եւս մեկ հարց՝ նկատի ունենալով կորոնավիրուսի վարակը եւ Արցախում հայտարարված արտակարգ իրավիճակը, ինչ մտոլորտում է անցել ընտրությունը։ Արթուր, կարող եմ ասել, որ մենք վաղ առավոտից էինք հետևում ընտրություններին, այստեղ արտակարգ իրավիճակը փոքրինչ տարբերվում է Հայաստանում արտակարգ դրությունից, ընտրությունները ընթացել են բավականին հանգիստ մթնոլորտում, ինչպես տեսնում եք, մասնակցությունը շատ ավելի քիչ է եղել, եթե նախորդ ընտրություններին մասնակցել էր 72%, այս ընտրություններին արդեն տեսնում ենք, որ տոկոսները շատ ավելի քիչ էին, բայց մթնոլորտը բավականին լավն է եղել, խախտումներ ըստ ոստիկանության դեռևս ժամը 18-ի դրությամբ, ինչպես մենք ճշտել էինք, դեռևս չէր եղել, դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպություններից ասացին, որ որոշակի խախտումներ արձանագրել են, երբ տարեցները օրինակ չեն կարողացել իրենց ընտրությունը կատարել քվյախցում, խցիկում եւ դուրս են եկել, մոտավորապես 115 նման դեպք էին արձանագրել, եւ եւս 5 թե 6 լուսանկարահանման էլի խնդիր է առաջացել, բայց ընդհանուր պատկերը հանգիստ է եղել, արցախցիները այս անգամ եւս ապացուցեցին, որ այդքան էլ չէին վախենում կորոնավիրուսի վտանգից եւ իրենց մասնակցությունը ունեցան ընտրություններին։ Իհարկե քաղաքում պատկերը փոքրինչ արդեն այլ է, քաղաքացիները այդպես փողոցներում շատ չեն լինում, չնայած որ արտակարգ իրավիճակը կրկնում եմ տարբերվում է, այստեղ երթուղայինը աշխատում է եւ քաղաքացիները օրինակ տանից դուրս գալու համար խնդիր չունեն թուղթ լրացնել եւ այլն։